Գիտեք, որ Սամվել Կարապետյանի գլխավորած ուժը՝ «Ուժեղ Հայաստան» կուսակցությունը, մասնակցելու է հունիսի 7-ին կայանալիք ընտրություններին և վարչապետի թեկնածու է առաջադրել Սամվել Կարապետյանին։ Ձեր վերաբերմունքը։ Ես իրան պիտի ընտրեմ։ Ընտրիչ տղա է։ Ուրիշ ինչ ասեմ, ցավդ տամ։ Իրապես շատ քչեր է կան, Լենինականում է, Հայաստանում է։ Այդպես հարցերով շատ չեմ զբաղվի, Սամվել Կարապետյանը, դե գիտեմ ես, ինքը հարուստ մարդ է, բայց, ասենք, ճիշտ է, որոշ բաներ ինքը երել է հայերի համար, ասենք, բայց առանձնապես ես գտնեմ, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, որովհետև սա Արցախը հանձնեց, Հայաստանի մասն է, թուրքերը մտան Ջերմուկի շրջանը, այդ Վարդենիսի, ու իրանք է պատճառաբանեն, գտե չէ, մեր սահմանը չեն նրանք, մեր սահմանը, բայց նրանք դիրքեր են կառուցել։ Ամեն դեպքում Սամվել Կարապետյանն արժե մասնակցի ընտրություններին։ Արժե, ինչու չէ։ Արժե, ես կգտնեմ, որ արժե։ Այդքան Ինչ բան կփոխի։ Ինչ որ բան կարող է փոխվի, էլի։ Հա, տեղյակ եմ, բայց դե տեսնենք, աղջիկ ջան, որ լավ եղնի, ինչի՞ չէ։ Հա, ինչի՞ չէ։ Յալվար ենք։ Հոյակ կա, հոյակ կա մարդ է, Սամվել Կարապետյան։ Գործը ցույց կու տայ մարդուն ինչ էր, չգիտեք ինչ էր։ Այդքան ամեն ինչ էր, էլ էդ ավելին է։ Այդ աստիճանին է հասել, այդ բարձունքին է հասել, սա իրա շնորհք, իրա խելքի, իրա գործի շնորհքն էլի։ Դրական։ Ինչու, ինչ արել, ինչի համար։ Նիկոլը չեղնի, ով կուզե եղնի։ Ուղղակի դրական, չեմ ուզում մեկնաբանել։ Որովհետև արժանի մարդ է։ Ընտրության արժանի մարդ։ Ինչ է արել, որ արժանի է։ Դե, բա պետք չի, որ անպայման բան լինի, որ արժանի եղնի։ Մարդկանց կողը կայնած, մարդկանց բարություն բաներած, օգնած, տներ սարքած, մարդկանց բաժնած մարդ է։ Ինչի՞ պիտի չեղնի։ Նորմալ է։ Նորմալ։ Սամվել Կարապետյանի կողմից էլ Ես սիրով կընտրեմ, ինչի՞ չէ, աղջիկ ջան։ Իմ վերաբերմունքը շատ լավ է Սամվել Կարապետյանի նկատմամբ։ Իսկականից որ ինքը մարդ է, բառիս բուն իմաստով։ Նորմալ մարդ է, շատ ուրախ եմ, որ ինքը ընտրվի։ Լսել եք Սամվել Կարապետյանի հինգ տնտեսական քայլերի մասին։ Բոլոր լրիվ, լրիվ հետևում ենք, հա։ Ճիշտ կսե, ինքն ինչ որ կսե, ճիշտ կսե, ժողովրդի համար կմտածի այդ մարդը։ Սրա պես չէ, լավ ստոլբի վրա, հետո է արա վարչապետ։ Ես ամեն ինչն է կհետևեմ, ամեն ինչը եւ TikTok-ով, եւ YouTube-ով, եւ հեռուստացույցով ես բոլորը կհետևեմ։ Ես իրան շատ հարգել եմ, հələ այն ժամանակներից ինչ որ դպրոցներին, որ ոչ մի բան էր, դպրոցներին են փոքր երեխեքին գյուղերից հետ պայուսակները կտաներ, գրքերը կտաներ, ամեն ինչ։ Դիք հերիք չէ ժողովրդի համար, խո ինքը օգուտ չուներ այդ օր մեջը։ Ուղղակի օգնում էր ժողովրդին։ Ես շատ եմ տեղ տալիս Սամվել Կարապետյանին։ Սա առաջարկել է անօթևաններին պիտի բնակարան տալ։ Հա, մի հինգ քայլ է առաջարկել, հա, գիտեմ։ Հա, հետևում եմ։ Դա Աստված, տեսնենք ինչ կեղնի։ Աշխատատեղ էր ուզում ստեղծի, մարդ ինչ շատ բան է ուզում անի։ Հնարավոր է ունի, հնարավորություն ունի, կարա անի։ Ես համաձայն եմ, թող ընտրվի ինքը։ Հա, 300 000 տեղ աշխատատեղ է խոստացրել։ Անելու է։ Մենք ուժեղ Հայաստանի հետ ենք։ Ապրել Պլյուս Արցախի։ Դե իրան ճանաչելով, իր բարերարությունը տեսնելով արդեն հայտնի է, թե ինքը ինչի է ընդունակ։ Ինչ էլ առաջարկ այդ մասը չհայլության մասին մտածել, ընտանիք կազմել, Հայաստանը ծաղկի։ Եկեղեցի է սարքել, Արցախի հիվանդանոց, ինչ չէ։ Ասեք մի բան, որ ինքը չէ։ Ոչ, տեսոր, ասես եկե թալել է։ Սա ինչ թալանի։ Ո՞վ։ Սամվել Կարապետյանը։ Սամվել Կարապետյանը չի պիտի թալեր, ումից թալեր։ Այդ մարդը բիզնես է, մարդը մի լաստ էր, մարդը դուք ես թալել, քու ջան, Որ գա իշխանության չի թալանի։ Ինքը իրա ինչին է պետք թալել։ Թալող մարդը իրա ջևեն չէր անել տնա Հայաստան սարքել։ Չկա այդպես բան։ Մոտավորապես գիտեմ, հա։ Մոտավորապես տեղյակ եմ։ Աշխատատեղեր, հա, բժշկություն անվճար։ Կարևոր աշխատատեղեր ավելացնի, հիմնարկներ, գործարաններ լինի, մարդիկ զբաղված լինեն։ Մուրացկանությամբ չզբաղվեն։